Բարոյձեզ հարգելի բարեկամներ, զինակից ընկերներ, ոչ այնքան երկարատև դատարից հետո ստիպված եմ նման կերպ խոսքս հասցնել իմ զինակից ընկերներին, այն անձանց, ովքեր մտահոգված են մեր հայրենիքի ապագայով։ Հարգելի բարեկամներ, որքան մոտիկանում են նախընտրական այդ գործընթացի հետ կապված գործառույթները, այնքան տարբեր քաղաքական ճամբարներից հնչում են առաջարկներ համագործակցության մեր կառույցների միջև, սակայն ամենակարևորը մոռանում են, որ մենք այլևս որևէ քաղաքական ուժի չենք վստահում, քանի որ տարբեր ժամանակահատվածներում մեր ազատամարտիկների խավը եղել է խաբված ձեր կողմից, տարբեր ժամանակահատվածներում խոստումներ, շռայլորեն խոստումներ բաժանելուց հետո դուք խաբել եք եւ երկիրը բերել եք, հասցրել եք այն վիճակի, որը որ հիմա տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Խոսքս չի գնում գործող իշխանության, միայն մեղադրանքս չեմ հնչեցնում գործող իշխանությանը, այլ նաև տարբեր ժամանակահատվածներում քաղաքական ուժերի ներկայացուցիչներին, ովքեր այսօր հերթական անգամ ձգտում են իրենց ուրույն տեղը զբաղեցնել թալանի աթոռը զբաղեցնելու համար ամեն տեսակի խոստումներ են բաժանում, շռայլորեն բաժանում, նույնիսկ հնչում են անվճար բուժօգնության, առողջապահության անվճար բարձրագույն, միջին կրթության խոստումներ են տրամադրում, 300,000-ից ավելի նոր աշխատատեղերի ստեղծման մասին է խոսքը գնում, որը չգիտես ինչի է հեքիաթին կան անձինք, ովքեր հավատում են, որ շատ կարճ ժամանակահատվածում ազգաբնակչության մոտ 30%-ը զբաղեցնելի են նոր աշխատատեղերի ստեղծմամբ, մինչդեռ 90-ական թվականներին հերթական քաղաքական խոստումներ շռայլորեն բաժանող ուժը ԽՍՀՄ-ում առաջի տեղերը զբաղեցնող արտադրությունով առաջի տեղերը զբաղեցնող Հանրապետության արտադրությունը ամբողջովին քանդեցին եւ այդ ուժերի ներկայացուցիչները այսօր ցանկանում են հերթական անգամ մեզ խաբել, շռայլորեն խոստումներ բաժանելու շնորհիվ գան իշխանության, շարունակեն իրենց հարստացման գործընթացը, իրենց ոչ Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Հայաստանի Հանրապետության արտաքին պարտքը արդեն գերազանցում է 17 միլիարդ դոլար։ Նման պարագայում ինչ անվճար կրթության կամ առողջապահության կարող է լինել խոսք, եթե դու նույնիսկ չունես մրցունակ արտադրություն, որի սպառման արդյունքում ունենալու ես արժեքների աճ, կարողանալու ես արտաքին պարտքդ փակես։ Մեր սերունդը արդեն գնում է մարման գործընթացին, տարիքայինի նկատառումներով, մեր ապագա սերնդին մենք հանձնելու ենք պարտքերով լի հանրապետություն, ինչի մասին եք խոսքում։ Որևէ քաղաքական ուժի կողմից չի հնչում Արցախի վերականգնման, ասեմ ավելին, գործող իշխանության խոսքում հնչում է, որ Արցախը վերջնական, եթե մենք ցանկանում ենք խաղաղություն, Արցախը ամբողջությամբ պետք է մնա Ադրբեջանի կազմում։ Իսկ մենք պահանջատերներս, ում անմիջականորեն է հասցվել վնասը, ով անմիջականորեն մասնակցել է մարտական գործողություններին եւ այսօր գտնվում է ծանր առողջական վիճակում, չգիտես խի մենք լռում ենք։ Միայն հնչում են դժգոհություններ, տղեկ,
եկել է ժամանակը, երբ որ խոսքը պետք է լինի իրատեսական։ Այսօր դուք տարբեր խոստումներ բաժանող կառույցների անդամներ եք հանդիսանում։ Մոռանալով ձեր զինակից ընկերոջ մարտիրոսվելու հանգամանքը, եռաբլուրի 3-ից 4 անգամ ավելացնելու հանգամանքը, իրավունքների ոտնահարման մասին, մոռանալով նաև որ երկրի ազգակործան իշխանության ղեկավարը Ամերիկայի Միացյալ Նահանգներում պայմանագիր կնքելու համաձայնություն է ձեռք բերել խաղաղության դիմաց, մեզ մարտական գործողություններից մասնակիցներից հանձնել Հայաստանի Հանրապետության դատական իշխանությանը եւ որպես 90-ական թվականներին հանցագործություն գործած 90-ականներից ի վեր անձանց դատապարտելու հանգամանքը մոռանում եք։ Որևէ քաղաքական ժողովուրդ ցանկանում այսօր ազգային ժողովում ներկայացված լինի, չի խոսում դրա մասին։ Ավելին, թե գործող իշխանության ղեկավարը, թե ընդդիմադիր ուժերը այսօր խոսում են խաղաղության մասին։ Ինչ խաղաղության մասին կարելի է խոսել ինքնաձիգի փողի ներկայությամբ կամ պարտադրանքով։ Դուք պատրաստ եք, մենք պատրաստ չենք մեր մարտիրոսված ընկերների հիշատակը ոտնահարել։ Մեզ համար հայրենիք, Հայաստան, դա սրբություն է։ Մենք չենք կարող ուրանալ դա։ Մենք չենք կարող ուրանալ մեր անցած ուղին։ Մենք չենք կարող մեր 30-ից ավելին տարիներ անցած ճանապարհի վրա խաշքաշենք եւ ապրենք այսօրվա ինքնությունը կորցրած մենք չենք պատրաստվում նման իրավիճակում ապրել։ Արժանապատվությունը կորցրած ծնկի իջած վիճակում մենք չենք պատրաստվում շարունակենք արարել եւ այդ երկիրը հանձնել մեր երեխաներին։ Եվ այսօրվա իմ եթեր մտնելու միակ նպատակն է հայտարարությամբ հանդես գալ, որ անխնդիր բոլոր քաղաքական ուժերին այլևս մենք չենք վստահում եւ այն քաղաքական ուժը, ով պատրաստ է ձևավորել անցումային ժամանակավոր կառավարություն եւ վերադարձնել Հայաստանի Հանրապետությանը անկախության հռչակագրի հիման վրա ձևավորված սահմանադրությունը, ով պատրաստ է անձնական ամբիցիաները դնել մի կողմ, ով նախկինում իր կատարած մեղավոր մեղքը համարձակություն ունի ընդունել եւ գալ համատեղ ստեղծագործել անցումային կառավարության մեջ, երկիրը հանել այս ծնկի իջած վիճակից, մենք այդ ուժի կողքին կլինենք։ Մնացած այն ուժերին, ովքեր ցանկանում են հերթական անգամ մեզ խաբել, մենք այլևս չենք վստահում։ Չենք վստահում ձեր 300,000-ից ավելին աշխատատեղեր ստեղծելու խոստումներին, անվճար բուժօգնություն տրամադրելու, անվճար կրթությունին, որովհետև 30 տարի ժամանակը բավարար է դա ամեն ինչը ըմբռնելու համար։ Դուք հերթական ուժն եք, ով ցանկանում եք գալ իշխանության եւ ապահովել ձեր քաղաքական ուժի բարեկեցությունը, ոչ հայությանը, ոչ համայն հայությանը։ Եվ այսօր որևէ քաղաքական ուժ իրավունք չունի խոսել ոչ հայկականության մասին։
քանի դեռ նա նպատակ ունի ընդամենը զբաղեցնել իր ուրույն տեղը երկրի օրենսդիր մարմնում։ Այսօրվա իրավիճակում մենք հայտնվել ենք սխալ ազգակործան օրենսդիր ակտեր ընդունելով։ Այսօրվա մեր ընտրական օրենսգիրքը թույլ չի տալիս իրական հայրենասեր ուժերին մասնակցել առանց քաղաքական ուժ լինելու մասնակցել ընտրություններին։ Գործիքակազմը ընտրական օրենսգրքի ամբողջությամբ չի համապատասխանում ժողովրդավարության սկզբունքներին։ Այն ընդամենը հանդիսանում է հարմարավետ գործիք գործող իշխանության վերարտադրման համար։ Դա կլինի վարչական ռեսուրսի ներգրավումը, ընտրակաշառքները այլ տեսքով արտահայտելը եւ այլն։ Չեմ ցանկանում այսօր անդրադարձ կատարել օրենսդրական ընտրական օրենսգրքի մեկնաբանություններ իրականացնել, այլ ընդամենը ցանկանում եմ ստապության կոչով դիմել իմ զինակից ընկերներին։ Հարգելի բարեկամներ, հերիք է խաբվենք, մենք պետք է լինենք երկրի իրական պահանջատերը, մենք ենք երկրի իրական տերերը, քանի որ այս երկիրը մինչև հիմա գոյություն ունի մեր նման տղաների ազնվեր մարտական գործողությունների մասնակցություն իրականացնելու շնորհիվ։ Այսօր մեր ընտանիքներն են տուժողի կարգավիճակում հայտնված։ Այն անձինք, ովքեր այսօր տարբեր քաղաքական հոսքերի շնորհիվ առանց որևէ լումա ունենալու երկրի պաշտպանունակությունը բարձրացնելու գործընթացում այսօր բնակվում են բարեկեցիկ պայմաններով։ Նրանց չի հուզում մեր այսօրվա ստեղծված իրավիճակը։ Եվ նույնիսկ մեր հարցը նրանց ներկայության բարձրաձայնելիս հնչում է հետևյալ թեզը. դուք ցանկանում եք Արցախի վերադարձը, դուք հրահրում եք պատերազմ, մարտական գործողություններ։ Հերթական անգամ կրկնում եմ, հարգելիներս, մենք մարտական գործողությունների մասնակիցներս առաջիններից ենք, ով չի ցանկանում մարտական գործողությունների վերսկսումը, քանի որ դա մենք զգացել ենք այդ ցավը, մարդկային կորստի ցավը, վիրավորվածությունների ցավը մենք զգացել ենք մեր սեփական մաշկի վրա։ Մեր ընտանիքներն են հայտնվել ծանր ֆինանսական կացության մեջ, ոչ թե ձեր ընտանիքները։ Եվ մենք չենք ցանկանում Արցախի վերադարձը միայն մարտական գործողությունների վերսկսումով։ Սակայն դա չի նշանակում, որ մենք վարում ենք պարտվողական քաղաքականություն եւ պատրաստ չենք։ Մենք պատրաստ ենք հայրենիքի առաջին իսկ կոչով համալրել Հայաստանի Հանրապետության արդեն իսկ կազմավորված ոչ գործող իշխանության, ոչ նախկին մեր կողմից ձևավորված Հայաստանի Հանրապետության զինված ուժերը համալրելու եւ կանգնել մեր երկրի պաշտպանությանը։ Ունենք եւ համապատասխան գիտելիքներ եւ ներուժ այդ ամեն ինչը իրականացնելու, սակայն դա գտնում ենք, որ ծայրահեղ միջոց է։ Սկզբից պետք է փորձել դիվանագիտական ճանապարհով այդ ամեն ինչը կազմակերպել։ Արցախը կորցրեցին ոչ թե մենք մարտական գործողությունների մասնակիցներս, այլ մեր այսօրվա դիվանագետները, այսօրվա եւ նախկինի դիվանագետները, ովքեր մինչև այսօր գեներալի ուսադիրներ կրողներով, բայց ոչ գեներալ լինելով հայտարարում են մի քանի պատերազմի մասնակից։ Ինչ մի քանի պատերազմի մասին է խոսքը գնում։ Ինչ մի քանի ցեղասպանության իրականացման մասին է խոսքը գնում։ Եթե խոսքը գնում է ընդամենը մեկ շարունակական բնույթ կրող ցեղասպանության եւ մեկ հայությանը նետված մարտահրավեր, միջազգային նորմերով պատերազմ է համարվում
երկու պետությունների միջև զինված ուժերի լայնածավալ մարտական գործողությունները, որոնք տեղի են ունեցել 91-ից 94 թվականը, որի արդյունքում կնքվել է ընդամենը զինադադարի զորքերի երկխաշման պայմանագիր։ 2016 թվականի մարտական գործողությունների վերսկսումը դա ընդամենը չհայտարարված պատերազմի երկրորդ ճակատամարտն է, 20 թվականն է երրորդ ճակատամարտը։ Մենք կրել ենք պարտություն, մեր դիվանագետները կրել են պարտություն չհայտարարված պատերազմի հերթական ճակատամարտում։ Իրական ճակատամարտը դեռ առջևում է, այդ դրա մասին մտածեք, քաղաքական ուժին վստահություններ շնչելու կողմնորոշվելու ընթացքում դրա մասին մտածեք, որ եթե մինչև գարնան վերջ քաղաքական ուժերը մի կողմ չդնելով անձնական ամբիցիաները չձևավորեն անցումային ժամանակավոր կառավարություն, չձևավորեն և չվերադարձնեն Հայաստանի Հանրապետությանը իրական սահմանադրությունը, խոսել ընտրությունների ազգային ժողովում ներկայացուցիչ լինելու մասին անիմաստ եմ համարում։ Դերևս առաջին քայլը չհաղթահարած, երկրորդ քայլի մասին չեն խոսում։ Եկեք համախմբվենք, միասնական ճակատ ձևավորենք։ Տարբեր քաղաքական ուժերից ձևավորենք անցումային կառավարություն, վերադարձնենք ժողովրդին Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի հիման վրա ձևավորված սահմանադրությունը, նոր մտնենք նախընտրական մրցակցային փուլ։ Անցումային կառավարության ձևավորված անցումային կառավարության ձևավորման իրականացման փուլում բացառվում է, որ չի հայտնաբերվի այն քաղաքական ուժը, որը ի վիճակի կլինի մեր երկիրը հանի այս ծանր քաղաքական և տնտեսական ճգնաժամից։ Եվ դուք ինքներդ ականատես կլինեք և արդեն վճռական կլինեք կողմնորոշվելու ժամանակ այս կամ այն քաղաքական ուժին ձևավորելու։ Այս պահին բոլոր հնչեցված խոստումները սուտ են և ունեն միայն մեկ միտում։ Օրենսդիր մարմնում լինեն ներկայացված։ Ոչ ավել, ոչ պակաս։ Դերևս այսքանը կսպասեն բոլոր քաղաքական ուժերի առաջարկներին, պատրաստենք կառուցողական երկխոսությանը և ճանապարհը միակ մեր հայրենիքի փրկության տեսնում ենք անցումային ժամանակավոր կառավարության ձևավորման մեջ։ Հայաստանի Հանրապետությանը իրական անկախության հռչակագրի հիման վրա ձևավորված սահմանադրության ժողովրդին վերադարձի։ Սպասում եմ բոլորիդ, սիրում եմ իմ երկիրը, իմ հայրենիքը, նվիրված եմ իմ երկրին և կարծում եմ բոլոր ազատամարտիկները, իրական ազատամարտիկները մի կողմ կդնեն այսօրվա կուշտ փորը և կմտածեն Հայաստանի Հանրապետության արժանապատիվ ապագայի մասին։ Կունենան իրենց մեջ ուժ միավորվելու և հզոր դաշինք ձևավորելու գործընթացում։ Այսքանը։